նազանգ, նրբագեղություն, ձերքերի հմայիչ արտաչականություն, ազգային դիմագից միասնական պայքար։ Պարուհի Մելանիա Մարտիրոսյանը բազմից հզբեմից հանդիսատեսին փոխանցեց հենց այդ հոգին, մեր ազգային պարը, հայուհուն կերպարը։ Այս ամենը նա փոխանցում է նաև իր ցաներին։ Կոմիտասն ասում էր, որ մատաղ սերնդի դաստիարակության լավագույն միջոցներից մեկը պարն է, և պարն է արտահայտում յուրաքանչյուր մարդու քաղաքակրթության աստիճանը։ Մելանիա Մարտիրոսյանը պար արվեստի հետ իր կյանքը կապել է դեռ մանկուց։ Դեպի արվեստի այս աշխարհի նրա ուղին սկսվել է Կապանի մշակույթի պալատից։ Երևի թե ի վերուստ տրված էր, նախախնամությամբ երևի թե տրված էր, և պարն էլ այն աշխարհն է, որ երբ որ սկսում ես առաջին շփումդ, առաջին շարժումները, առաջին պարը, առաջին բեմելը, սիրահարվում ես այդ արվեստին և հնարավոր չէ հետ կանգնել, բնականաբար ուզում ես առաջ գնալ, ուզում ես ավելի լավ կատարելագործվել, ավելի լավ հանդես գալ, բարը այդ աշխարհն է, հնարավոր չէ, և արդեն երբ որ տարվում ես, արդեն բարը քո աշխարհն է դառնում։ 77 թվականից ես հաճախել եմ մշակույթի կենտրոնի բարի անսամբլ, որը այն տարիներին ղեկավարում էր Լուսավիքի, այժմ Լուսավիքի Բորի Քարությունյանը, ես մեծ սիրով եմ հիշում իրեն, որովհետև ասեցի, որ առաջին շփումը, առաջին շարժումները, բար արվեստի հետ կապված բոլոր ինչ որ եղել է, ես առաջինը նրանից եմ ստացել, և ինքը ինձ հնարավորություն էր տալիս ստեղծագործելու։ Երևի թե այդ կայծը նկատել էր իմ մեջ, և իմ բոլոր մենապարերը ինքը թողնում էր ես էի, ինքս էի վերադրում ինձ համար իմ պարերը։ Ճիշտ է, ինքը որոշ ուղղություն տալիս էր, օգնում էր, բայց հիմնականում ինձ ազատություն էր տալիս, ես ինքս էի ստեղծագործում ինքս ինձ համար։ Առաջին քայլեր, առաջին բեմեր նրա հիշողությունների մեջ վառ պահպանվել են։ Հիշում է առաջին մենապարը, կուլիսներից իրեն նայող Բորի Քարությունյանին։ Ուզմունք իհարկե կար, բայց երբ զգում ես հանդիսատեսի ջերմությունը, պարուսույցից խրախուսող հայացքը, ամեն արվազություն վերանում է։ Դա շատ վաղուց էր, հիշում եմ ուզմունքս, և հիշում եմ Բորի Քարությունյանի հայացքը կուլիսներից, ինձ էր նայում անդադ իր հայացքով խրախուսումներից, որ ես բեմում շատ ազատ լինեի, մենապար էր դա, պարում էի Ալեքսանդրյանի Սևանի, և հիշում եմ, որ ենքան էր տպավորված պարս, ենքան էի տարվել պարով, որ զգում էի, որ նույնիսկ դահլիճում ստաց հանդիսատեսներ ինձ հետ ճոճվում շարժումների ժամանակ, այ այդպես տպավորվել է իմ առաջին բեմելը։ Նա մութ գործեց այս աշխարհ, կատարեց առաջին քայլերը ու իր իսկ խոսքերով ասած սիրահարվեց, և այլևս հետ դարձի ուղի չէր մնում, քան շարունակել պարարվեց տանող ճանապարը։ Մասնագիտական կրթություն ստանալու համար նա ուսումը շարունակեց Մանկավարժական ինստիտուտի կուլտուրայի ֆակուլտետի պարարվեստի բաժնում։ Այստեղ Մելանիա Մարտիրոսյանին բախտ վիճակվեց ուսանել հանրապետության լավագույն պարողների միջավայրում, կենդանի շփվելու նրանց հետ, նրանց դասերը, վարպետական խորհուրդներ ստանալ։ Ցանկացած մարդու կյանքում ուսանողական տարիները իր կյանքի ամենաերջանիկ, ամենավառ տպավորություններով և ամենաանփոխարինելի տարիներն են։ Մենք բավականին լավ կուրս ենք եղել, և այսօր էլ մեր կուրսի ուսանողների մեծ մասը բավականին լավ պարուսույցներ են հանրապետությունում ճանաչված։ Այսօր Մանկավարժական համալսարանի բարարվեստի ամբիոնը ղեկավարում է մեր համակուրսեցի Կարեն Գևորքյանը, մեր շատ սիրելի Կարենը, մեր ուսանողներից 4-5 հոգի դասավանդում են նույն ֆակուլտետի, նույն բարարվեստի բաժնում, դասախոսներ են այսօր։ Մատադոր ակումբի գեղարվեստական ղեկավար Գևորգ Մարկոսյանը մեր համակուրսեցին է եղել, այսօր բավականին միջազգային լավրիատներ ունի ինքը։ Շատ հիանալի կուրս է եղել, բոլոր միջոցառումներին լիներ ուսանողական ֆակուլտետի միջոցառումներ, լիներ ինստիտուտի միջոցառում, լիներ Երևանի համակաղաքային, լիներ Երևանի Երևան, և ընդհանրապես հիմնականում ասենք ելույթները լինում էին պետական անսամբլների հետ, պրակտիկաները լինում էր պետական, շատ տպավորված են լինում
ուսանողական տարիները եւ ես միշտ մեծ սիրով եմ նշում, որ մենք այն բախտավոր սերունդ ունենք, որ մեզ բախտ է վիճակվել լինել ուսանողը հանրապետության լավագույն այն աստղաբույլի, ովքեր եղել են պարարվեստի աշխարհի գագաթնակետում։ Դրանք են հանրապետության ժողովրդական արտիստուհի Լյուդմիլա Սիմանովան, Ֆրունզա Ելանյանը, Վանուշ Խանամիրյանը, Արտյուշ Ակարապետյանը ժողովրդական արտիստ, իմ շատ սիրելի կուրսղեկ հանրապետության վաստակավոր արտիստ երկիպարի անսամբլի մենապարող Ռաֆիկ Պողոսյանը և շատ ուրիշները, Բարիսվա Տատյանա Վիկտորովնան, ով հիմա դասավանդում է Մոսկվայի Գիծիսում, ժողովրդաբեմական պարի դասավանդում։ Մենք իրոք բախտավոր սերունդ ենք, որ եղել ենք իրենց սանը, և այն ամենը, ինչ որ կուտակել ենք, ինչ որ հավաքել ենք, ինչ որ մեզ համար պաշար ենք որպես վերցրել մասնագիտական, այսօր կարողանում ենք բաց ճակատով և մեծ սիրով կիրառել այդ ամեն ինչը, ինչ որ ստացել ենք իրենցից։ Հազարամյակներից եկող հայկական մշակույթի էջերում վառ է մնացել ազգային պարի շղթան, հարսանեական, ռազմի, ծիսական և հայ ժողովրդի վշտի ուրախության հետ կապված։ Հայկական պարը իր նազանքով ժամանակի իր ուրույն զգացողության բազմիցս զարմացրել ու վիացրել է հայ և օտար հանդիսատեսին։ Բեմի վրա ասես մի ամբողջ ժողովուրդ է պարում, իսկ դրանց պահպանման սերունդներին փոխանցելու գործում մեծ են հայ երախտավորների ջանքերը, ովքեր բազում սերունդներ հաղորդակից դարձրին ազգային պարին։ Հաջորդական այդ շղթայի մեջ է նաև Մելանիա Մարտիրոսյանը, ով մասնագիտական կրթություն ստանալուց հետո վերադարձավ հարազատ քաղաք։ Մենք էլ երդում ունենք, և մեր երդումն է շարունակել մեր մեծերի գործը, հայի պարը միշտ անաղարտ պահել, մոռացության չմատնել, ու եթե չենք կարողանում նորություն բերել, գոնե սերունդներին փոխանցենք իրենց ավանդածը, ասում է պարուհին, ով նվիրված լինելով իր հողին, պարտք համարեց ունենալ ժողովրդական պարերի համույթ, ու ստեղծվեց Զանգեզուր պարային համույթը։ Զանգեզուր պարային համույթը ստեղծել ենք 2001 թվականին։ Այդ տարին նշվում էր քրիստոնեության ընդունման 1700-ամյակը և ինձ համար մի տեսակ կարծես թե հոգու պարտք էր գեղեցիկ մի լավ բան ստեղծելուն, չէ՞ որ ամեն մի նոր ստեղծող բան դա արդեն օրհնանքի խոսք է բարի։ Եվ միաժամանակ և արվեստի դպրոցում էի աշխատում, և այստեղ մշակույթի կենտրոնի տնօրեն Աշոտ Բեգլարյանը այն տարիներին առաջարկեց այստեղ բացելու ստուդիա, և ես մեծ սիրով, քանի որ իմ պալատն էր, ես այստեղ էի մեծացել, այստեղ էի կայացել որպես պարուհի և վերադարձել էի Կապան, հոգու պարտք էր նաև մշակույթի կենտրոնն ունենալ, և 2001 թվականին բացեցինք Զանգեզուր պարային ստուդիան։ Առաջին տարին հաճախում էր 70 երեխաներ էին հաճախում, երկու տարիքային խմբով, փոքրեր և միջին խումբ, երկրորդ տարին արդեն բավականին շատ էին, մինչև 120 երեխա հաճախում էր, երկու տարի անց ստուդիան արդեն մասնակցեց հանրապետական մրցույթների և բավականին մեծ պաշարով, մրցանակներով դնեինք արդեն վերադառնում։ Զանգեզուր համույթը կարճ ժամանակում մեծ ճանաչում ունեցավ, իր արգասաբեր գործունեությունը շարունակական եղավ, մեկը մյուսի հետևից բերելով մրցանակներ, արժանանալով հանդիսատեսի ջերմությունությանը։ Մելանիա Մարտիրոսյանը ձգտել է ոչ միայն անունը պահպանել, այլ նաև մեր մեծերից հավաքագրել է այն, ինչ որ մնացել է։ Համույթը ներկայացնում է Սյունյաց աշխարհը, իր պարով, շարժումներով հանդիսատեսին ծանոթացնում Սյունեցու բնավորությանը, նրա բնորոշ գծերին, բնութագրին, կենցաղին։ Սաները երջանիկ են, որ ունեն Մելանիա Մարտիրոսյանի նման հիանալի բարեհամբույր ղեկավար, ով նրանց կախարդական այդ աշխարհին հաղորդակից դարձնելու զատը նաև ընկերուհի է, և ինչու՞ չէ, մայր։ Նրա ազդեցությամբ էլ այս սաների շատերը վճռեցին շարունակել դեպի պարարվեստ տանող ճանապարհը։ Առաջի անգամ որ եկա, շատ հուզված էի ու վախենում էի, որ հնարավորա չկարողանամ, կամ իմ պարածը մոռացել էի, երկու տարի պարելուց հետո դադար էի տվել։ Հետո բայց հիացած էի, որովհետև առաջին փորձից հետո ինձ Մելայ Մաքսիմյանը, կարելի ասած,
մի անգամից առաջ տվեց ու առաջի համերգին մենապարեցի ու Մելանի Մաքսիմովնան ինձ շատ է օգնել, բացվեմ, բարի մեջ ավելի հմտանամ, ես էլի եմ հաճախել բարի, բայց Մելանի Մաքսիմովնան այ պարապած բարը դա ուղղակի տեսնել է պետք, ուղղակի պարել է պետք, հասկանալ, զգալ ու շատ շատ շնորհակալ եմ, որ այսպիսի պարուսություն եմ, շատ շնորհակալ եմ. Ընկեր Մելանիայի մոտ պարապում եմ արդեն գրեթե 5 տարի, պարապմունքների ժամանակ եղել է քիչ թե շատ խիստ, չնայած դա մեր համար է խիստ, բոլորս սիրում ենք ընկեր Մելանին, չնայած շատ ենք ջղայնացնում, հայացքով հենց որ մի հատ մեզ անայ, մենք արդեն հասկանում ենք ինչի ոնց է. Երբ որ պարում ենք վերջացնում, ասում ոչ թե ասում եմ ապրեք ձեզ և այլն, ասում հիշեցիք, դե պարեք. Ինչ պարապում եմ ընկեր Մելանիայի մոտ, ես սովորել եմ նրանից բարի լինել, խրատներ են տալիս միշտ մեզ. Մելանի Մաքսիմովնա շատ սիրուն, շատ գեղեցիկ, շատ հաճելի կին է, կյանքում շատ բան է սովորացրել մեզ, խորատներ է տվել, ցույց է տվել որն է վատը, որը լավը, սովորացրել լավ պարել ամենակարևորը, ուսուցչում որպես ընդունում եմ երկրորդ մայրի, նա մոր նման միշտ սիրում է մեզ, փայփայ. Մենք շատ ենք սիրում մեր ուսուցչուհուն, Մելանի Մաքսիմովնային, նա մեր համար ոչ թե ուսուցչուհ էր եղել է երկրորդ մայր, մեր ամենամեծ քույրը, ընկերուհին, ամեն հնագավառում, թե տխուր ենք եղել, նա միշտ մեզ հետ խոսած է, մեզ միշտ ճանապարհել է շատ լավ և մենք նրան շատ ենք սիրում, միշտ ինչ-որ մի միջոցառումների մենք ամեն անգամ մասնակցում ենք, ամեն անգամ բեմ դուրս գալուց նա կուլիսները հետևից միշտ ասում եմ, եթե չժպտակ, ես ձեզ կկախեմ, դա շատ սիրելի բառը, և մենք չենք նեղանում, որտեղ նա այդ ամեն ինչի ինչ անում է, մեզ համար է անում, մենք դա հասկանում ենք, գնահատում ենք իր աշխատանքը. Մեր գալիքին հայ ժողովրդի ավանդույթները բարի միջոցով հաղորդակից դարձնելու պատվին արժանացած այս սաները հուսանք, որ նույն նվիրումով կպահպանեն իրենց ավանդածը, նրանք են այսօր պարուսույցի աշխատանքի արդյունքը։ 30 տարի նվիրումով աշխատել այս բնագավառում, ով ամեն համերգին կուլիսներից լարված դիտում է սաների կատարումը։ Երբ տեսնում ես աշխատանքի արդյունքը, հանդիսատեսի ջերմությունությունը, սաների ջոպիտները, ուրեմն քո գործը աջողությամբ է պսակված, ասում են նա, բեմին հարազատ իր մասնագիտությանը գիտակ վարպետը, ում համար պարն այն աշխան է, ուր ապրում ու շնչում է, պարից երբեք չի հոգնել, հակառակը պարը երիտասարդացնում է, առողջացնում է հոգիդ, պարը հզոր զենք է։ Իմ աշխարհն է պարը, այսօր ինձ համար և ապրելակերպ է, և ինձ համար աշխատանք է, և ինձ համար ապրուստի միջոց է, և աշխատանք է, և հոգնած, ասենք հուսալքված պահերին այս աշխարից վերանալու միջոց է, ամեն ինչ է պարը, և առողջություն է, ասենք որ պարող երեխաները, պարուհիները միշտ էլ տարբերվել են իրենց գեղեցիկ կազմվածքով, իրենց կեցվածքով, իրենց առողջությամբ, լավ մայրեր են եղել, լավ գեղեցիկ երեխաներ են աշխարհ լույս բերել, ամեն ինչ է պարը։ Հիմնականում պարի լեզուն դա ցանկացած պարուղի համար, պարուհու համար իր ձեռքերն են, ամենաարտահայտիչ միջոցները, և դեմքն է, աչքերն են, որ արտացոլում են քո հոգեվիճակը պարելու պահին։ Կան շարժումներ, որ ես ինքս եմ այդ շարժումները հորինել, և դրանք իմն եմ համարում։ Ոգի շնչման պահերին ես ինքս ինձ համար այդ շարժումները հնարել եմ, և հասկացել եմ, որ ստացվել է, գեղեցիկ շարժումներ են։ Պարի լեզուն շատ հարուստ է, ասեմ, որ 3000-ամյա, 4000-ամյա պատմությունների։ Մարդկության ստեղծման պահից դեռ մարդկության խոսքը չկար, պարը արդեն կար։ Յուրաքանչյուր մարդկային շարժում արդեն պար է, ինքնին պար է, դրա համար հնարավոր չէ, որ յուրաքանչյուր շարժում մի իմաստ չարտահայտի։ Կան այսօր պարեր, որ ասենք ոչինչ չեն ասում,
արեմտա եվրոպական բարերեն, հոսանքները, որոնք գալիս են, գնում են, երկար չեն մնում, բայց կան բարեր, որոնք այսօր դասական են դարձել, հարյուրավոր տարիներ պարում են, օրինակ ասենք վալսը 200 տարի պարում են եւ երբեք չի ծերան, միշտ երիտասարդ, միշտ իր խոսքն ունի, համարվում է բարերի թակուհին, իսկ մեր ազգային բարերում այդ ամենը, այդ գաղափարախոսությունը, փիլիսոփայությունը ազգային բարերի ավելի հզոր է, ամեն ինչ է արտահայտում, բարի հայի ամեն ինչը, եւ ապրելակերպը, եւ հոգին, եւ գաղափարախոսությունը, եւ փիլիսոփայությունը մեր բարերում կան այդ բոլորը։ Եթե ուզում ես որևէ բանի հասնել, պետք է պատասխանատվություն ունենաս ամեն ինչի նկատմամբ, առաջինը քո գործին, խստապահանջ լինես, վստահեցնում է պարուհին, ով բազմիցս տարբեր վայրերից տացել առաջարկներ, բայց ինքը մնաց իր քաղաքի նվիրյալը, ես իմ կարիքը կապանում ունեմ։ Մելանիա Մարտիրոսյանին է վերապահված մշակույթի նախարարության կողմից Սյունիքի մարզի գլխավոր պարուսույցի մեթոդիստի պարտականությունները, աշխատում է մարզի բոլոր քաղաքների պարուսույցների պարային խմբակների հետ, իր փորձը փոխանակում երիտասարդ պարողներին։ Մշակույթի կենտրոնում նրա մասին սիրով են խոսում, գնահատում նրա աշխատանքը, նա կենտրոնի լիարժեք անդամն է, վստահեցնում է Արմենակ Հայրապետյանը։ Մնանը Մարտիրոսյանի պարին, ես արվեստին պարի խմբի մասնակցելուն դեռ ծանոթ եմ հին ժամանակներից, երբ մշակույթի կենտրոնում երջանկահիշատակ Բորի Քարոսյանն էր պարուսույցը, և նա այն ժամանակ Ընկեր Հարությունյանի խմբի մենակատարն էր։ Դրանից հետո, անկախությունից հետո, երբ Մելանիա Մարտիրոսյանը աշխատում էր, ասել վերջին երկու տարիները Ընկեր Հարությունյանի կյանքի գործնեության աշխատանքային մշակույթի կենտրոնում անցավ, և իրանք համատեղ իրար հետ աշխատում էին, շատ բաներ Մելանիա Մարտիրոսյանը ինձ թվում է սովորել է Բորի Քարոսյանից։ Այս տարի սեպտեմբերի 20-ին, սեպտեմբերի 1-ից սկսած, նա նույնպես մանկական խմբեր կհավաքի, մանկական երեխաներ նոր կհավաքի, որպեսզի համալրի մեծերի խումբը, քանի որ նրա մեծերը արդեն ոմանք դպրոցը ավարտել են, և շատ գովելի է, որ ավարտելուց հետո այդ երեխաներից մի քանի հոգի որոշել են իրենց կրթությունը շարունակեն հենց պարալրեստի։ Եթե չեմ սխալվում, Մարիա Հարությունյանը այս տարի պետք է ընդունվի Երևանի պարարվեստի ուսումնարանը։ Եթե ուսանողը չարունակում է կրթությունը բարձրագույն ուսումնական հաստատությունում, նշանակում է կայացել է քո աշխատանքը, նշանակում է արդյունքը տվել ես քո աշխատանքի արդյունքը երևացել է։ Եվ նորից եմ ասում, ինչքան տարիների ընթացքում ինչքան գիտեմ, բազմաթիվ այդպիսի երեխաներ եղել են Ընկեր Մարտիրոսյանի պարային խմբից, ովքեր շարունակել են իրենց ուսումը բարձրագույն ուսումնական հաստատություններում, ընկերական հարաբերություններում բոլորի հետ, և աշխատանքի վայրում և դրսում մարդամոտ ճանաչում եմ բոլորին, ինքնաճանաչում բոլորին, որպես կոլեգա, աշխատանքային ընկեր և որպես ինձանից տարիքով հրաշալի մասնագետ, կարող եմ միայն Մելանիա Մաքսիմովնայի համար ասել, որ հազվագյուտ երևույթ է մեր կապանի մշակութային իրականության մեջ, թե իր տաղանդով, թե իր գործունեությամբ։ Նա, կարծում եմ, բավականին տարիներ դասավանդում է պարարվեստի բնագավառում և ունի իր ուրույն տեղը, հաստատ համոզված, որ դասերակել այնպիսի սերունդ, ովքեր ժամանակին և այսօր էլ պարարվեստի բնագավառում հասել են մեծ հաջողությունների։ Մելանիա Մաքսիմովնան տաղանդավոր կին է, հրաշալի գործընկեր, լավ մայր, լավ ընկեր, եթե պետք է մասնագիտական ինչ-որ օգնություն, հաստատ համոզված ենք բոլորս, որ նա իր գիտելիքներով քանզինա մեզանից բավական և տարիքով և ուսումով շատ առավելություններ ունի, նա հաստատ ինչ-որ իր իմացածով մեզ օգնում է, և ես շնորհակալություն եմ հայտնում, որ ունենք նման գործընկերուհի, աստվածա, որպեսի Մելանիա Մաքսիմովնան աշխատի դեռ երկար տարիներ, շրջապատված լինի մեզ նման լավ մարդկանցով, մենք էլ իրենով, թող որ հաջողությունները նրան երբեք չլքեն, ու կյանքում միշտ լինի երջանիկ ու բախտավոր։ Այս սերն ու հարգանքին, այս անկեղծ ցանկություններին արժանացավ իր բարությամբ, նվիրվածությամբ ու հեզությամբ, ով ընտանիքում էլ է պահպանում հայոց կերպարը, հոգատար մայրը, ընտանիքն ու աշխատանքը իրարից չի տարանջատում, դրանք փոխկապակցված են միմյանց հետ, իսկ իր արվեստի շարունակող տեսնում է փոքրիկ թորնիկի մեջ։
ցանկացած մարդու համար իր թիկունքը, իր Փարիսը, իր ամրոցը դա իր ընտանիքն է։ Երբ լավ ընտանիք ես ունենում, երբ ամուր ընտանիք ես ունենում, երբ ընտանիքդ քո թիկունքում կանգնած է լինում, դրանից շահում է նաև քո աշխատանքը։ Աշխատանքում էլ ամեն ինչ լավ լինում։ Այսօր ես արդեն ունեմ թորնիկ, տատիկ եմ արդեն, թորնիկիս ծնունդն էլ իմ բավականին շատ այսպես ոգևորություն բերեց։ Ճիշտ է, այսօր հանրապետությունից դուրս են, բայց իրոք թորնիկի ծնունդն էլ ինձ շատ մեծ ոգևորություն, շատ մեծ եռանդ ավելացրեց և աշխատանքս ավելի սիրով եմ սկսել։ Բոլոր երեխաներին էլ որպես արդեն թորնիկի աչքով եմ սկսում նայել։ Հուսամ, որ թորնիկս շարունակի իմ գործը, որովհետև առաջին քայլերն արդեն անում է։ Ծնված օրից արդեն զգացում է, որ նա երաժշտությունը շատ լավ լսում է, պարարվեստից հեռու չէ, ցանկացած մի փոքրիկ երաժշտություն լսելուց արդեն թաթիկները բարձրացնում և պարում և նայում է տատիկի աչքերին արդեն, տատիկի կարծիքն է ուզում իմանալ։ Հուսամ թորնիկս շարունակի իմ աշխատանքը։ Այն, ինչ որ ունեցել է հայ ժողովուրդը, երբեք չի կարող կորցնել, այն պետք է աչքի լույսի պես պահպանել։ Ուրախալի է, որ հայ պարողները, հայ արտիստները չեն մոռանում այդ ամենը։ Շնորհակալ ենք Մելանիա Մարտիրոսյանի, ով սյունեց աշխարհի տաղանդավոր զավակներ լինել է փոխանցում իր ավանդույթներն ու սովորությունները։ Կատարում իր պարտքը ժողովրդի, հայրենիքի ուսուցիչների նկատմամբ։ Տեսնելով այս մեծ նվիրումը, կարող ենք վստահ լինել, որ հայկական պարը միշտ կապրի ու կշրջի աշխարհում։ Մեր երկխոշտան, քոչարին, ուզունդարը, սարդարապատը, սուսերով պարը, քանզի հայկական պարը դեռ ասելիք ունի։